Դեկտեմբերի 5-ին Մաշտոցյան Մատենադարանում մեկնարկեցին նարեկացիական ընթերցումները։ Այս տարի միջոցառումը բացվեց շնորհանդեսով։ Նարեկացու Մատյան Ողբերգությանը անգլերեն է թարգմանվել։ Թարգմանիչը հայագետ բանասեր, աստվածաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աբราհամ Տերյանն է։ Նոր հրատարակությունը պրոֆեսորը նվիրել է Մատենադարանի հանգուցյալ տնորեն, հայագետ, թարգմանիչ, բանաստեղծ ու գրականագետ Հրաչատ Համրազյանի 70-ամյակին։ Պրոֆեսոր Տերյանը հայ միջնադարյան մատենագիտության ուսումնասիրության ու միջազգայնացման համար պարգևատրվեց Մեսրոպ Մաշտոց հուշամեդալով։ Նարեկացիական ընթերցումների ամենամյա ավանդույթը սկիզբ է առել 2015-ին Հրաչատ Համրազյանի ձեռնարկն էր։ Ընթերցումների օրերին լինում էին գիտաժողովներ, շնորհանդեսներ, միջոցառումներ, նվիրված Սուրբ Գրիգոր Նարեկացուն և նրա ժառանգությանը։ Շնորհիվ նարեկացիական ընթերցումների մենք հասու դարձանք և հնարավորություն ունեցանք տարբեր տարիների ընթացքում առնչվելու արտասահմանյան մեր միջազգային հայագետների հետ, դիվացնելու նրանց փորձը գիտական, նարեկացիական, եթե կարելի ասել, և այս առումով իհարկե մեզ համար չափազանց կարևոր են նարեկացիական ընթերցումները։ Հրաչատ Համրազյանն ինքը մեծ ավանդ ուներ նարեկագիտության բնագավառում, ուսումնասիրում էր թե վարդապետի կյանքի գործը, թե Նարեկյան դպրոցի մյուս խոշոր ներկայացուցիչներին։ Վաղաժամ մահվան պատճառով բազմաթիվ գործեր կիսատ մնացին, հաջողված ձեռնարկումներից էր նոր մակարդակի բարձրացնել նարեկացիագիտությունը, համախմբել աշխարհի գիտնականներին, ուսումնասիրելու միջնադարի հայ երևելի բանաստեղծին։ Մատյան Ողբերգության պոեմի անգլերեն նոր թարգմանության մասին խոսեց մշակութաբան թարգմանիչ Արամ Թոփչյանը, գիրքը որակեց որպես դասական երկի օրինակելի հրատարակություն, արված խնամքով, բարեխղճությամբ ու ակնածանքով թարգմանվող հեղինակի հանդեպ։ Գիրքն ընդարձակ վերլուծական առաջաբան ունի գիտական ցանկեր։ Աբราհամ Տերյանը սահմանազատել է չափածոն ու արձակը, առավելագույն չափով հարազատ մնացել բնագրին, բայց և գեղեցիկ հնչեցրել անգլերենով։ Գրիգոր Նարեկացին, որպես մեր մեծագույն բանաստեղծը, դա խորիմաց բանաստեղծություն է, և անշուշտ Գրիգոր Նարեկացին լավ հասկանալու համար, թե լավ գրապարկ գտնել պետք է, լավ աստվածաբանություն գտնել պետք է, լավ հայրապանություն պետք է, միջնադարյան կրոնական պատկերների գործածության հմտություն պետք է, բայց հաճելի աշխատանք է Նարեկացի թարգմանելը, ինչպես կասեմ ես Նարեկացու հետ աղոթելը, իր միտքը իր հոգին թափանցելը և իր հետ առաստված ընթանալը ինձ համար կյանքի ամենամեծ հաճույքներից է։ Հրաչատ Համրազյանի հեռահար նպատակը լիովին իրագործվեց, Նարեկացու Մատյանի թարգմանությունները շարունակվում են մինչև հիմա, նրա պատվին հոդվածներ ու հատորներ են հրատարակվում, երկեր թարգմանվում և մեկնաբանվում, նոր մասնագետներ են զբաղվում Նարեկացու ժառանգության ուսումնասիրությամբ և հանրահռչակումով։ Համրազյանի շնորհիվ կրկին գիտական ու ակադեմիական լուրջ մարտահրավեր դարձավ մեծ բանաստեղծ ու աստվածաբան Նարեկացուն ուսումնասիրելը աշխարհի տարբեր գիտական կենտրոններում։ Հրաչատ Համրազյանը ասում էր, որ Նարեկացուն են բոլոր ժամանակները և հատկապես այս օրը, և ինձ թվում է, քանի որ Նարեկացին մեզ համար դարձել է ինչ-որ մի բացարձակ կերպար, և բացարձակացվել է և Նարեկացին, և Նարեկացու լեզուն, և իր սրբությունը, այս օրերում մեզ համար Նարեկացին յուրահատուկ տարողություն է ձեռբերում, և Նարեկացու հիշատակումը նորից, իր շուրջ հավաքվելը, տոնախմբվելը, որպես մի անձի, ով առհասարակ պատրաստ է ընդգրկել մարդկության բոլոր մեղքերը, ցավերը, տառապանքները, իր մեջ գրել, աղոթել և դա տանել դեպի ավելի լուսահեղվող և Աստծով ներշնչված վայրեր, Աստծո քո մեջ։ Եվ սա մեզ համար գուցե այս հոգևոր այդ լուսահեղումը կարող է ինչ-որ այս օրերին ավելի հնչել մեր մեջ։ Պրոֆեսոր Աբราհամ Տերյանը նարեկացիական ընթերցումների օրերին ներկայացրեց ևս երկու թարգմանություն։ Նա անգլերեն թարգմանել է նաև Կորյունի «Վարք Մաշտոցի» գիրքը և «Հաճախապատում ճառերի ժողովածուն»։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։